Բարև բոլորին։ Ձեզ հետ նորից ես եմ, վաղաղի մասին օգտակար եւ պիտանի տեղեկատվությամբ։ Ինչպես գիտեք, Հայաստանի բարձրագույն խմբի 25-րդ առաջնությունում մեկնարկում է 3-րդ շրջանը, եւ արդեն վաղը հենց այս մարզադաշտում Գանձասար Կապանն իր ուժերը կչափի գործող չեմպիոնի հետ։ Բայց նախքան այդ հանդիպման մասին խոսելը, առաջարկում եմ դիտել, թե ինչպիսին էր Գանձասար Կապանի վերջին հանդիպումը։ 44-րդ մարզային դերբին կայացավ Գյումրիում։ Ինչպես գիտեք, այս թիմերի մրցավեճը ամենասկզբունքայինն է մեր առաջնությունում, քանի որ միմյանց հետ են մրցում Հայաստանի հարավն ու հյուսիսը ներկայացնող թիմերը։ Այս անգամ էլ խաղադաշտում անզիջում պայքար գրանցվեց։ Միայն թե վտանգավոր պահերն էին քիչ։ 12-րդ րոպեին հեռահար արվածով Գանձասար Կապանի դարպասը փորձեց գրավել Մուհամեդ Կաբան, սակայն վերջինիս հարվածը բարձր էր։ Քիչ անց աջեզրով գյումրեցիները սրընթաց գրո կազմակերպեցին։ Գյորգի Գոգիչայևը կարող էր բացել հանդիպան հաշիվը, եթե չլիներ Արա Խաչատրյանը։ 21-րդ րոպեին Դամիր Մեմովիչը երկար ու դիպուկ փոխանցում կատարեց մրցակցի պաշտպաների թիկունք, որտեղ ստանալով գնդակը Գոգիտա Գոգատիշվիլին շեղ հարվածեց։ Հերվից փորձեց աչքի ընկնել նաև Սոլոմոն Իմե Ուդոն, բայց հարվածը դարձյալ բարձր ստացվեց։ 35-րդ րոպեին կարող էր գոլ խփել Ռումյան Հովսեփյանը, բայց Գրիգոր Մելիքսեցյանը տեղում էր։ Առաջին կեսի ավարտից 3 րոպե առաջ հաշվում ես փոփոխություն կարող էր մցնել Վյուլեն Այվազյանը, ում հարվածը ուղիղ դարպասապայի վրա էր։ Առաջին խաղակեսի վերջնամասում կարող էին գոլ խփել նաև Կապանյան թիմի ֆուտբոլիստները։ Արտակ Ալեքսյանի լավ փոխանցումից հետո նպաստավոր դիրքից վրիպեց Վալմերսոն Գարսիա Պրայան։ Թիմերը գնացին ընդմիջման առանց գոլ խփելու։ Իսկ արդեն երկրորդ խաղակեսի հենց առաջին վտանգավոր պահը ավարտվեց դարպասի գրավումով։ Եզիս կատարված փոխանցումից հետո Կապանյան թիմի ֆուտբոլիստները հեռացրին գնդակը։ Այն հայտնվեց Բրայան Դելա Ֆուենտեի մոտ, ով գրավելով դարպասը Շիրակի կազմում խփեց իր առաջին գնդակը 1-0։ Տրիբունաներում վերջապես ոգևորություն նկատվեց։ Բոլորս էլ գիտենք, թե ինչպես են երկրպագում Գյումրիում, եւ այս գոլը նրանց համար ինչպես միշտ մեծ իրադարձություն էր։ 56-րդ րոպեին հաշիվը կարող էր կրկնապատկել Սոլոմոն Իմե Ուդոն, բայց այս անգամ Գրիգոր Մելիքսեցյանն իր սլացիկ ցատկով գնդակը հանեց դաշտի սամաններից։ 65-րդ րոպեին Վասպուրակ Մինասյանը ներխուժեց մրցակցի տուգանային հրապարակ, սակայն վերջինիս հարվածը թույլ ստացվեց։ Կապանյան թիմը ընդունած գոլից հետո ձգտում էր փրկել խաղը, բայց այդ երեկո Շիրակն անգերազանցելի էր։ 88-րդ րոպեին Գեղամ Հարությունյանը շատ մոտ էր գոլային իր հերթական շեդևրը կերտելուն, սակայն ակնթարթներ չբավարարեցին շրջադարձ հարված կատարելու համար։ Պաշտպանները մեծ հնարավորություն տվեցին այդ հարվածը իրականացնելու։ Հանդիպումն ավարտվեց գյումրեցիների հաղթանակով։ 3 անհատ մեջ հաղթանակից հետո Կապանյան թիմը կրեց իր առաջին պարտությունը։ Իսկ խաղից հետո թիմերի մարզիչները հետևյալ կարծիքներն ունեին։ Ընդանուր լավ հանդիպում հասկացրեցիք։ Ժգոյելու պատճառ չունեմ։ Կարողացանք բավականին կազմակերպված ու շատիր խաղալ ամբողջ 90 րոպեի ընթացքում։ Ու կարողացանք հաղթական գոլը խփել։ Ընդամենը գոլից հետո Գանձասարը թույլ տվեց, այսինքն տվեց մեզ տարածություն բավականին, բայց մենք չկարողացանք այդ տարածությունները կրագետ օգտագործենք, որպեսզի կարողանայինք հաշիվը կրկնապատկել ու ավելի հանգիստ խաղը հասցնել ավարտին։ Ամեն դեպքում էլ են կրկնում, դժգոհելու առիթ չկա, տղաները լավ աշխատեցին, կարողացանք մեզ համար կարևոր 3 միավոր վաստակել։ Ուզում եմ շնորհավորել Շիրակի հաղթանակի համար։ Կարծում եմ երկրպագուները գոհեղան լավ խաղերը։ Իմ թիմի հետ կապված կասեմ, որ ես գոհ եմ թիմի խաղից շատ լավ ուտող խաղացել։ Այսօր եզրափակիչ բազայում մեր մոտ դիպուկությունը այդքան լավ չէր, համեմատած նախորդ խաղերը։ Այն ինչ ասել էինք տղեկը կատարեցին, ես նոր հանդերձանում էր ասեցի, իրոք եմ ասում, ես ափսոսում եմ իրենց այս աշխատանքը, որ կատարեցին, լավ աշխատեցին տղեկը, լավ ուտող խաղացին, սակայն արդյունք չեղավ։ Վերջին հաշվով հաղթանակը նայում են ոչ մեկ խաղին չի նայում, նայում են արդյունքին։ Այնպես որ տղաների հետ կապած ոչինչ չունեմ ասելու, մենք պետք է մտածենք եզրափակիչ բնում աշխատանք հավիրացնենք երևի, որը միշտ անում ենք։ Առաջիկա մրցակիցը Երևանի Ալաշկերտն է։ Բոլորս էլ գիտենք, որ այս թիմը այս առաջնության ամենավտանգավորներից մեկն է։ Հատկանշական է, որ այս առաջնությունում նրանք ընդամենը մեկ խաղում են պարտվել։ Մեր հաջորդ տեսանյութ հենց նրանց մասին է։ Եկեք հասկանանք, թե ինչպես են հանդես գալիս Ալաշկերտի ֆուտբոլիստները այս առաջնությունում։ Շնորհակալություն ձեզ, այսօրին վերջի խաղը Ալաշկերտում, ես վերջացնում եմ գործունեությունը եւ հրաժարականություն։ Ստացվում է։
Հենց այս խոսքերն են, որ վերջին շրջանում ամենաշատն են հոլովում Ալաշկերտան անվան շուրջ։ Աբրահամ Խաչմանյանի հրաժարականին չէր սպասում և ոչ ոք, բայց փաստն այն է, որ Ալաշկերտն արդեն տոնել է մեկ հաղթանակ առանց նրա։ Ընդհանրապես այս առաջնությունում Ալաշկերտն ամենաբարդ մրցակիցն է ցանկացածի համար։ Երկրորդ շրջանի ավարտից հետո նրանք պարտվել են միայն մեկ անգամ փոխարեն հաղթել 5 խաղում և այս առաջնությունում ամենից շատը գրանցել ոչ ոքի 4 անգամ։ Հաջողության հասնելն ավելի հեշտ է, քան այն պահպանելը։ Ալաշկերտը գործող չեմպիոնն է և ամեն ինչ անում է այդ կոչումը պահպանելու համար։ Գանձասակապանի հետ խաղով Ալաշկերտը ներգրավեց այս առաջնությանը և մարտական ոչ ոքի գրանցեց։ Իսկ արդեն 6-րդ տուրում կայացած խաղում Ալաշկերտը կարողացավ հաղթանակի հասնել 2-0 հաշվով։ Թիմերը միմյանց հետ մրցել են 16 անգամ, իսկ առավելությունը գործող չեմպիոնի կողմն է, քանի որ վերջիններս հաղթել են 7 խաղում։ Կապանյան թիմը Ալաշկերտին հաղթել է 4 անգամ և 5 ոչ ոքի գրանցել։ Վերջին անգամ Կապանյան թիմը Ալաշկերտին հաղթել է 2014 թվականի օգոստոսի 24-ին, նվազագույն 1-0 հաշվով։ Ուշագրավ է, որ այդ խաղում միակ գնդակը հեղինակել է Սամվել Մելքոնյանը, ով այժմ Ալաշկերտի ֆուտբոլիստ է։ Մրցաշարային հարուսակում Ալաշկերտը վաստակած 10-ը միավորով 2-րդն է, իսկ Գանձասար Կապանը մարզային դերբիում կրած պարտությունից հետո նահանջել է 1 հորիզոնականով և զբաղեցնում է 4-րդ տեղը։ Աշվետու խաղից առաջ մենք զրուցել ենք Գանձասար Կապանի զամբիացի կիսապաշտպան Լուբամբո Մուսոնդայի հետ։ Կայացակտային արագության փոշտված այս ֆուտբոլիստը խոսել է առաջիկա խաղից իր սպասելիքների ու ակնկալիքների մասին։ Թե ինչ ասաց Մուսոնդան, լսեք հենց հիմա։ Գանձասար Կապանի զամբիացի կիսապաշտպան Լուբամբո Մուսոնդան Ալաշկերտի հետ խաղից առաջ պատմել է իր ակնկալիքների ու սպասումների մասին։ Թիմի նախապատրաստությունն ընդանում է բավականին լավ ունով։ Բոլորը կենտրոնացած են առաջիկա խաղի վրա։ Մենք ուզում ենք հաջող արդյունք գրանցել։ Ինչ վերաբերում է Շիրակից կրած պարտությանը, ապա պետք է ասեմ, որ մենք արդեն մոռացել ենք այդ խաղը և ամբողջությամբ կենտրոնացած ենք առաջիկա խաղի վրա։ Տրամադրությունը բավականին բարձր է։ Ալաշկերտը շատ լավ թիմ է։ Կարծում եմ, որ լավ հանդիպում է ստացվելու։ Մենք աշխատենք մեզ լավագույնը դրսևորել հաղթանակի հասնելու համար։ Յուրաքանչյուր թիմ ունի իր ուժեղ և թույլ կողմերը, բայց լավ թիմն այն է, որը լավ արդյունքներ է գրանցում։ Այդ խաղում հաղթելու համար մենք պետք է շատ աշխատենք, մինչև վերջ կենտրոնացած մնանք։ Այդ կերպ միայն կարող ենք հասնել հաջողության։ Ես լավատեսորեն եմ տրամադրված։ Yeah, very optimistic. Okay. Thank you. Thank you. Ինչպես նշեց Լուբամբո Մուսոնդան, Գանձասար Կապանի տղաները արդեն մոռացել են Գյումրիում կրած պարտությունը և լրջորեն նախապատրաստվում են առաջիկա խաղին։ Մեր հաջորդ տեսանյութը հենց այդ մասին է։ Եկեք տեսնենք, թե ինչպես են պատրաստում Գանձասար Կապանի ֆուտբոլիստները Ալաշկերտի հետ հանդիպմանը։ Այս թողարկման ընթացքում վերջին անգամ ձեզ հիշեցնեմ, որ վաղը հոկտեմբերի 27-ին ժամը 15:00-ից սկսած հենց այս մարզադաշտում Գանձասար Կապանը կհյուրընկալվի Ալաշկերտին։ Այդ հանդիպումը բաց թողնել չի կարելի։ Այս կանխաղի մասին իսկ ձեզ այդ մասին պատմում էր Դավիթ Մարտիրոսյանը։ Ստեսություն և հիշեք, որ վաղը ֆուտբոլ կա։